Պատրաստվում եք այս տարի հանգստի մեկնել։ Ոչ, ինչու։ Պատճառը չեմ ուզում ասեմ։ Իսկ որ երկրում կուզեիք լինել, գնալ այս։ Ամեն երկրում։ Ամեն բոլոր։ Ամեն, հա։ Իսկ Հայաստանում եք սիրում հանգստանալ, թե ուրիշ երկրներում։ Իմ համար ամենտեղ պատկերացրեք նույն իրավիճակն է առաջանում, բայց ստեղ շատ եմ սիրում։ Պատրաստվում եք հանգստի մեկնել։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև աշխատում եմ։ Արձակուրդ չունեք։ Չէ, քանի որ արձակուրդ ունեցել եմ ձմռանը։ Ուր էիք գնացել բա։ Ավստրիա։ Ոնց էր։ Շատ լավ։ Որ երկրում եք սիրում հանգստանալ։ Իրականում Հայաստանում հենց։ Հայաստանում որտեղ։ Նայ, քանի որ ես ստեղ չեմ մեծացել, ստեղ չեմ ապրել, հենց Երևանում եւ Երևանից դուրս տուրերին, տարբեր տուրերին մասնակցելով շատ, այո, այո։ Պատրաստվում եք հանգստի մեկնել այս տարի։ Չէ, որտեվ հայրենիքում ամենալավ տեղն է հանգստանալու։ Ձեր ամենասիրած մարզը ասեք Հայաստանում։ Օй, Գյումրին երևի, որտեվ գյումրեցի եմ։ Այո։ Լեռնային հանգիստ եք սիրում, թե ծովափնյա։ Լեռնային, մեր լեռները չքնաղ են։ Խուստուփում եղել եք։ Օ, իհարկե, հա, ամեն ինչ, ամեն տեղը չքնաղ է, չեմ կարող տենց ասեմ, հա, բայց եղել եմ իհարկե, բայց Տատևն էլ ա լավ։ Պատրաստվում եք հանգստի մեկնել այս տարի։ Այո։ Աֆրիկա։ Ինչ կա այնտեղ։ Շատ աֆրիկացի ընկերներ ունեմ, որ ինձ առաջարկել են գնամ այնտեղ ու պատրաստվում եմ գնամ explore անեմ։ Իսկ դուք իրենց հրավիրել եք մեզ մոտ։ Այո, ինչու ոչ, մենք լիքը աֆրիկացիներ ունենք Հայաստանում։ Որ երկիրն եք ամենաշատը սիրում։ Հնդկաստանը։ Կուզեիք լինել։ Հնդկաստան, որտեվ Հնդկաստանում եղել եմ եւ 10 տարի ապրել եմ Հնդկաստանում։ Օ, ինձ հնդկական, կասեք, ես ձեզ սիրում եմ հնդկերեն։ मैं तुमसे बहुत प्यार करती हूँ։ Ես ինչ պետք է ասեմ։ Մի քիչ բարդ կլինի հետ պատասխանելը։ Պատրաստվում եք հանգստի մեկնել այս տարի։ Ոչ։ Ինչու՞։ Հնարավորություն չունեմ։ Բայց որտեղ կուզեիք մեկնել։ Հայաստանում կանցկացնեմ հանգիստս։ Որ մարզն եք ամենաշատը սիրում Հայաստանում։ Բոլոր մարզերը։ Իսկ ծովափնյա հանգիստ եք ավելի շատ սիրում, թե բնություն, անտառ։ Ծովափնյա։ Հնարավորության դեպքում ծովափնյա։ Որ երկրում եք եղել առհասարակ։ Բոլոր երկրներում։ Ո՞րջ։ Այո։ Ամենաշատը որ երկիրն եք սիրում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, կյանքիս կեսը այնտեղ եմ անցկացրել։ Քաղաքացի եք։ Ոչ։ Հայաստանի քաղաքացի։ Պատրաստվում եք հանգստանալ այս տարի։ Հանգստացել նոր ենք եկել։ Պատրաստվում եք հանգստանալ այս տարի։ Պատրաստվում եք այս ամառ հանգստի մեկնել։ Չէ։ Ինչու՞։ Այլ լիքը հարցեր կան դրա համար։ Բայց որտեղ կուզեիք հանգստանալ։ Հայաստանում թե երկրից դուրս։ Երկու տեղն էլ կցանկանայի։ Ծովափնյա հանգիստ եք սիրում, թե Ծովափնյա։ լեռնային։ Հանգստի պատրաստվում եք մեկնել։ Չէ։ Պատրաստվում եք հանգստի մեկնել։ Ոչ։ Ինչու՞։ Հարավացիամ հնարավորություն չունեմ։ Պատրաստվում եք հանգստի մեկնել։ Անպայման գնում եմ արդեն։ Զբաղված եմ, հասնի։ Պատրաստվում եք հանգստի մեկնել այս տարի։ Հարցազրույց չտամ էլի, բայց երևի թե կմեկնեմ, այո։ Պատրաստվում եք հանգստի մեկնել այս տարի։ Չէ։ Ինչու՞։ Ֆինանսապես ապահովված չենք։ Որտեղ կուզեիք հանգստանալ։ Ամենտեղ։ Հայաստանում թե երկրից դուրս։ Թեկուզ Հայաստանում, ինչի՞ չէ։ Որ մարզն եք սիրում։ Տավուշի մարզ, Լոռի, բոլոր տեղերն էլ հաճելի են։ Իսկ որ երկրներում եք եղել։ Թե ընդհանրապես չեք եղել։ Չէ, մենակ Վրաստան եմ եղել։ Վրաստանում ձեզ դուր եկա Վրաստանում։ Ոչինչ։ Այդքան էլ չէ։ Պատրաստվում եք հանգստի մեկնել այս տարի։ Ոչ։ Ինչու՞։ Չենք հասցնում։ Որտեղ կուզեիք հանգստանալ։ Որտեղ կուզեիք հանգստանալ։ Թեկուզ Հայաստանում, բայց չի հերիքում։ Որ մարզն եք սիրում Հայաստանում Բոլոր մարզերը։ Իսկ լեռնային հանգիստ եք սիրում, թե ծովափնյա։ Դե հենց մենք լեռներից ենք, Սյունիքից ենք։ Սյունիքից։ Որ երկրում կուզեիք հանգստանալ։ Ցանկացած բացահայտում էլ կլինի, այո։ Ես Վրաստան երևի։ Ծովափնյա հանգիստ եք սիրում։ Այո։ Իսկ Հայաստանում ձեր սիրած մարզը ո՞րն է, որտեղ կուզեիք հանգստանալ շատ։ Դիլիջան, Տաշիր։ Բոլոր տեղերում եղել եք Հայաստանում։ Այո։ Հա։ Իսկ որ երկիրն եք ամենաշատը սիրում։ Դուրս, Հա։ արտերկրում։ Չգիտեմ։ Իտալիա, բայց չեմ գնացել։ Պատրաստվում եք հանգստի մեկնել այս տարի։ Դեռ չգիտեմ։ Որտեղ կուզեիք հանգստանալ։ Հանգստացել եմ ուղղակի։ Որտեղ։ Իրանում։ Իրանում լավ է։ Իհարկե։ Որտեղ եք սիրում ավելի շատ հանգստանալ, ծովափնյա երկրներում, թե լեռնային ինչ-որ։ Ծովափնյա։ Իսկ Հայաստանում որտեղ կուզեիք հանգստանալ, Տաթևում։ Ջերմուկ։ Ջերմուկ, սիրում եք ջերմուկը։